Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Է, բան քո չարյուն, են սու 30-ներով էլ են ոգևորված, քանի կիլոմետր թռան, դե հենց մի հատ հրթիր կարծակի, մի հատ թիրախ խոցիկը ոգևորվենք։ Այդ լավա, որ դուք ասում եք նգնա աշխատակիցների առողջության վերաբերյալ, առողջություն, առողջական հարցերը պետք է ուշադրության կենտրոնում լինեն։ Վատ է իհարկե, որ թմրանյութեր օգտագործող ոստիկաններ կան, վատ է իհարկե, որ ոստիկաններ կան, որ փորը կանգնում է մի առնվազն ձեռից ավելի երկար, բայց ես ուզում եմ խոսեմ հոգեկան առողջության ստուգելու անհրաժեշտության մասին։ Խոսքս չի վերաբերվում օպերլի ազորներին, խոսքս չի վերաբերվում քաղմասում աշխատող ոստիկաններին, խոսքս հատկապես վերաբերվում է ոստիկանության զորքերին, հատկապես վերաբերվում է կարմիր և սև գլխարկներին, բերետներին։ Չեք կարծում, որ պետք է նախ ծառայություն անցնելուց առաջ, որպես պարտադիր նախապայման, և ծառայության ընթացքում պարբերաբար որպես պարտադիր նախապայման, այդ մարդկանց օրինակ տեստավորեն բռնության հակվածություն ունենալու համար։ Օրինակ ես խոսեմ։ Պատասխանեմ։ Ինչ։ Շատ լավ։ Որովհետև տարբեր երկրներում օրինակ ոստիկանին հատուկ տեստեր կան, որ հակվածությունը բռնության ստուգում են, այդ մարդիկ հակված են բռնություն կիրառելու, թե չէ։ Իմ մոտ այն տպավորությունն է, որպես այդ ուժերի այդ ցավոք սրտի առնչված մարդ, որ հակառակ ընտրություն է կատարվում սադիստական հակում ունեցող մարդկանց ներգրավելու ոստիկանության զորքերում և հատուկ ստորաբաժանումներում։ Դրան էլ ավելացնենք այս ամբյունից հունիսի 12-ին Նիկոլ Փաշինյանի արած հայտարարությունը, որ ոստիկանները ապուրինի որևէ բան չեն արել։ Եվ իրոք մենք չենք տեսել, որ որևէ բերետ բռնություն կիրառելու համար դատվեր։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, հունիսի 12-ի հետ կապված, ես եթե չեմ սխալվում, մեր ընդդիմադիր գործընկերները ուզում էին նախաձեռնել քննիչ հանձնաժողովի ստեղծում, այդպես էլ չստեղծեցիք, որպեսզի մենք հասկանանք վերջին հաշվով ինչ է եղել, ինչի էին ուզում շարժվեն դեպի Դեմիրճյան փողոց և ինչու տեղի ունեցավ այդ բախումը, Դեմիրճյան փողոցում ինչ կար։ Այդ հարցերի բացատրությունները իհարկե քննիչ հանձնաժողովը կարա ստանա, և այդ իրավասություններով լիազորված է ազգային ժողովի համապատասխան մարմինը, որպեսզի այդ ուսումնասիրությունները կատարի, դա հունիսի 12-ով։ Համաձայն եմ, որ մենք ունենք համակարգեր, որտեղ նաև ոստիկանության ծառայողները պետք է անցնեն որոշակի ստուգումներ, նաև հոգեկան։ Հիմա դուք եթե ափսոս չեք մասնակցել մեր բարեփոխումների գվարդիայի ձևավորման ընթացակարգին վերաբերվող լայնածավալ ուսումնասիրություններին և քննարկումներին, թե արտաքին մեր աջակից կառույցների կողմից, թե մեր բանով և վերջնշող գվարդիայի մասին օրենք։ Պարոն Գեղան Մանուկյանը և մեր հանձնաժողովի մյուս անդամները բավականին քաջատեղյակ են, թե ինչ է նախատեսվում այդ բարեփոխումների հիմքում։ Եվ բարեփոխումները, որպեսզի դառնան իրականություն, ես բնտահոգիչ բոլոր խնդիրների լուծեն, պետք է կայացնենք մեր գվարդիան ամբողջ ծավալով և սկսած կրթական ցենզից, վերջացրած բարեվարկությամբ, իհարկե ուսումնասիրությունները մինչև ոստիկան դառնալը, կրթություն ստանալը և ծառայության անցնելը, դրանք խնդիրներ են, որոնց լուծման է պայմանավորված վաղվա ուժային կառույցների, նաև ոստիկանության հաջողությունները, ոստիկանական զորքերի, գվարդիայի։ Արձագանք։ Պարոն Քոչյան, այդ իհարկե լավ է, որ հույսները դրել եք ընդդիմության կողմից նախաձեռնվող քննիչ հանձնաժողովների վրա, կամ խրախուսում եք, որ քննիչ հանձնաժողովները գործեն։ Նաև պարոն Թունյանը երեք դրա մասին ակնարկեց։ Արդարացիորեն ընդվորում։ Արդարացիորեն, բայց անարդարացիորեն տորպեդա հարում եք ընդդիմության կողմից նախաձեռնած քննիչ հանձնաժողովների աշխատանքները։ Զոր օրինակ Արցախի Հանրապետությունից բռնի տեղահանված մեր հայրենակիցների սոցիալ-տնտեսական իրավիճակը քննող քննիչ հանձնաժողովի ստեղծումը։ Իսկ ինչ էին ուզում առաջ գնային, երևի ճիշտ կնասնեք, իսկ 18 թվականին ընդդիմությունն ինչ էր գնում դեպի ազգային ժողով։ Խոսքը գնում է շատ ավելի պարզ բանի մասին։ Կա ողջամիտ կասկած, որ հատուկ ոստիկանության զորքերում, կարմիր բերետավորների շարքում ներգրավում եք սադիստական հակվածություն ունեցող անձանց։
եւ ինչ եք նախապատրաստվում դուք անել կանխելու նման սադիստների մուտքը համակարգ, որովհետեւ մահակը, ինչպես եւ փամփուշտը, քորը ինքը այսօր իջնում է մեր գլխին, վաղը հայտնի չի ու գլխին ա իջնել։ Ավարտեք, պարոն Խաչատրյան, ես փամփուշտի ուժն էլ լավ գիտեմ, մահակի ուժն էլ լավ գիտեմ, ծառայության բերումով, ես 90-ականներից ուժային կարուսներով, պարոն Օհանյանը լավ գիտի, անցել եմ, եւ ուժի մեջ չի խնդիրը, հանդուրժողականության մեջ է խնդիրը, թե այո, եկեք հանդուրժենք իրար, եւ առերեսվենք են իրողությունները, այդ որը կոչվում է քաղաքական պայքար, այդ պայքարի ոչ ուժային ճանապարհները մերժելով մենք կարող ենք արձանագրենք բավականին լուրջ հաջողություններ մեր երկրի ընդհանուր առաջ ընթացի համար։ Ուզում եմ ասեմ, որ բոլոր քննարկումները, չքննարկումները ուժային կառույցներին այդպեսի որակում տալով մենք ոչ մի լավ բանի չենք հասնում, ուժային կառույցները պետք է լավացնելով, այսինքն բյուջետային տարի է, հատկացումներ կան, ես խոսեցի, թե ինչ հարցերի շուրջ ենք խոսել, նայ դուք եք մասնակցել, հարցեր եք տվել, այդ հարցերը պետք է տեսնենք լուծված վիճակում։ Տեսեք, երբ որ ասում ենք, որ երեխաների քարսետները պետք է լինեն, մենք դիմադրում ենք օղապակիների մթեցման դեմ, ասում ենք չէ, թող չլինի, մենք հիմա ասում ենք քարսետը թանկ է, բայց քարսետը կյանք է, այո, քարսետը կյանք է, աշխարհում չկա այդպիսի երկիր, որտեղ երեխան նստի դեմը կամ չնստի քարսետի մեջ, որպեսզի ապահով լինի, 10 դեպք է եղել անցյալ տարի երեխաների մահվան երկրով։ Ուզում ասեմ, այս հարցերը անկախ ծախսի քանակից, նաև կյանքի հետ կապված ծախսերը պետք է լինեն արդարացված։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, Արցիկ Մինասյան անունով։